ջերուցում, ուրեմն իդեալ, ձեր բերեք ձեր բնակարանի ջերուցման համակարգը իդեալ համակարգի խանութ սրահներից, սկսած 259,900 դրամից։ Բնական է, մենք սրա մասին նաև մեր խմբակցությունը հայտարարել է, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ամեն ինչ անելու է, որպես տեղի ունենան արտահերտ ընտրություններ, բայց նաև այստեղ պետք է հաշվի առնել մի քանի հանգամանք, որ բախվել ենք նաև որոշակի իրավական կազուսի հետ, ու սրա մասին նաև գրում են ընդդիմադիր հանրային գործիչներ, քաղաքական գործիչներ, որ այնտեղ որոշակի տարընթերցումներ կա եւ իրավական կոլիզիա կա փաստացի երկու օրենքների միջև, թե երբ պետք է այդ ընտրությունները տեղի ունենան, ու արդյոք առհասարակ կարող են այդ ընտրությունները տեղի ունենալ առանց համայնքապետի ժամանակավոր պաշտոնակատարի, որովհետև մի շարք իրավաբաններ այդ հարցը մեկնաբանում են նրանք պաստառների համար, մերի համար այդ փակցնելու տեղեր են սահմանում, օրենքով դա գրված է, եթե չկա համայնքապետ, դա ոչ ոք չի կարողանում։ Համայնքապետն է, որ կարծեմ, եթե չեմ սխալվում, էլի գուցե շատ ուղիղ չմեջբերեմ օրենքները, չէ, համայնքապետ է հենց օրենքով այդպես ֆիքսված, համայնքապետն է, որ օրինակ ընտրատեղամասերի հետ կապված կարգավորումներ աստորագրում, ու այստեղ փաստացի որոշակի կազուսի առաջ են կանգնած, ու այս մասով աշխատավարձը դա արդեն կառավարման ճգնաժամն է, ու դա միանշանակ շատ մեծ խնդիր է մեզ համար։ Մի վարկյան, մենք հիմա այս իրավական խնդիրների քննարկման փուլում ենք դեռ, որ հասկանանք, ինչ մեխանիզմներ կան այս իրավական այս կազուսը շրջանցելու, կարգի բերելու համար։ Իսկ քաղաքի, տեսեք, մի վարկյան, քաղաքի մասով միանշանակ քաղաքի վիճակը մեզ շատ է անհանգստացնում, ու եւս մի անգամ պիտի ասեմ, որ խստորեն դատապարտել է Բալասանյան դաշինքի վարքագիծը, որի պատճառով որ կներեք ավարտեմ, են կներեք հասարակության իրարարժանի քայլակ ջան, կներեք էլի, կնի ավարտեմ, հետո ասեք, սիրով պատրաստեմ, լսեմ բոլոր հարցերն անխտիր ու բոլորին պատասխանեմ։ Խստորեն դատապարտել է Բալասանյան դաշինքի կողմից նման վարքագիծը, որ քաղաքը մատնել են անդերության, որ դրա պատճառով քաղաքային աշխատողներ աշխատավարձ չեն ստանում, փաստացի քաղաքը աղբի մեջ քիչ է մնում, թե կորի, այդ ամեն ինչը մեր համար խստորեն դատապարտել է, իսկ ինչ վերաբերում է ԿՊ-ի կողմից դուք ասիք հրաժարվելու, ԿՊ-ն կներեք, հրաժարվել է կոալիցիայի իր մասից, բայց ԿՊ-ն մանդատները չի դրել, ԿՊ-ն կառավարման ճգնաժամ չի առաջացվել, ԿՊ-ն որպես ընդդիմադիր, կներեք, հեսա ճնշումներին է կանդրադառնում, ԿՊ-ն ուղղակի սկսել է աշխատել որպես ընդդիմադիր։ Նարեկ ջան, մի վարկյան ճնշումների մասով, ճնշումների հարցը հնչեց, ժողովուրդ ջան, եթե իշխանությունը որոշեր ճնշել ավականու մեծամասնություն չկազմող խմբակցություններից մեկին, ապա կճնշեր այնպես, որ այդ մեծամասնություն չկազմող խմբակցությունից մի քանի հոգի ուղղակի կընտրեին քաղաքացիական պայմանագիր խմբակցության թեկնածուին։ Ոնց որտեղից նման վստահություն, ասում եք ճնշել եք, ասում եմ դե կճնշեին, կտես կճնշեին։ Պարոն Ալեքսանյան, չկա նման բան, ես դուք երբևից է Բալասանյան դաշինքից ինչ որ մեկից լսել եք նման բան։ Այնքան ճշմարտ է, դե կներեք, էլի այս իշխանության հասցեին, ով տեղից վերկացողը մտքին ինչ գալիս է ասումա, բայց նրանց ճնշել են, նրանք վախենում են խոսա։ Այդ ինչ տոտալի ում են ասում, ուրեմն ստում են, ուրեմն լկտի սուտ են խոսում, ու այդ եթե տենց բան ասող մարդ կա, թող իր անունով ասի, ու այդ իր կասած ստերի համար պատասխան տա։ Նրանք ուղղակի դրանով փորձել են վրեջ լուծել Գյումրիից ու գյումրեցիներից։ Ինչի համար դա հստակ չի համար վրեջ են լուծել այն համայնքից, որը որ իրենց ըստ երևույթին չի տվել բավարարքվե մեծամասնություն կազմելու համար, վրեջ են լուծել գյումրեցուներից են իրավական պրոցեսների համար, որոնք որ ընթանում են, դրա համար ինչ որ մեկին մեղավոր գտնելու, այդ մեղավոր նշանակելով գյումրեցիներին կներեք։ Դե այդ հարցի ումից են վրեջ լուծում։ Գյումրեցիներից, որ իշխանություն, օրինակ կենտրոնի թաղապետանը, որ ձերբակալությունն ալինում, ումից են վրեջ լուծում այդ կտրվածքով։ Մենք մեզնից ենք վրեջ լուծում։ Ոչ, իրավապահ համակարգը Հայաստանի Հանրապետությունում բոլոր առերևույթ կոռուպցիոն դեպքերով, բոլոր առերևույթ չարաշահումների հետքերով գնալու է, անկախ նրանից այնտեղ տիմը իշխանությունը քաղաքացիական պայմանագրինն է, թե մյուս քաղաքական կուսակցություններին։ Դուք ասացիք, որ հիմա իրավական, հա, գործընթացները, որոնք պայմանավորված արդեն կորոշվի ժամանակավոր պաշտոնակատար, որտեղ որ են կպարտադրում, այն որ
համայնքապետի ժամանակավոր պաշտոնակատար լինի դիմ ընտրությունները պաշտոնակ կազմակերպելով հիմա կան հստակ ներկայացումներ որ ըստերության դրան ժամանակավոր պաշտոնակատար կնշանակի այս պահին որոշված թե քնածին կարես Սարուխանյանը բայց բուն ընտրություններին կարես Սարուխանյանը չի գլխավորի ցուցակը այլ Աննա Հակոբյանի նման բան առհասարակ չկա, մենք ասել ենք մենք ինչ մոտեցում ունենք համայնքներում մեր ցուցակները գլխավորելու հետ կապված, որ համայնքում թիմ ընտրություններում ցուցակի առաջին համար մենք տեսնում ենք մեր տարածքային կազմակերպությունների խորհրդների նախագաներին ու դե կներեք դա ձեր մենք հարցում չենք արել, դա մենք հարցում չենք պատվիրել։ Ասպես դուք անձամբ չասում, ես քաղաքացիական պայմանագիր կուսակցությամբ արտության փոխնախագան եմ։ Չէ, չի կարող ուրիշ կազմակերպություն, չի կարող մեր կուսակցությունը պատվիրել ու ես դրա մասին չիմ անում։ Կներեք։ Ալեքսանդրյան, կներեք մի երկու-երեք հարցեր, ես մի փոքր միացա, բայց եթե կարելի է։ Հիմա կոնկրետ քաղաքապետարանում ի՞նչ խնդիր կա աշխատավարձերի մասով, խնդիր կա թե չկա կարողանալու են ստանալ թե ո՞ր աշխատավարձերի մասով էլ խնդիր կա, գնումների մասով էլ խնդիր կա, դիզվառելիքի հետ կապված խնդիրներ կա, բայց ասեմ նաև որ Շիրակի մարզպետը 3 հենց խորհրդակցություն է անցկացրել քաղաքապետարանի դերևս մնացած պաշտոնյաների հետ, նաև տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարն է թեմային քաջատեղյակ ու նրանք միասին մեխանիզմներ են նաև մշակում, որպեսզի հանկարծ կոլապսի առաջ չկանգնի քաղաքը, որովհետև նորից եմ ասում Բալասանյան դաշինքի կողմից այդ անթույլատրելի ուղղակի վարքագծի հետևանքով անտերությանը մատնվել Հանրապետության երկրորդ կարգով։ Պարոն Ալեքսանյան, այսինքն ի՞նչ են անում որ չեն, եթե չեն կարողանում ստորագրությամբ համայնքապետ որևէ գործընթաց անել։ Հակաօրինական ճանապարհ ի՞նչ կա։ Չէ, ի՞նչ հակաօրինական ճանապարհ կներեք էլի, մարդ ժողովուրդ։ Հիմա դուք համարում եք, որ ճգնաժամը, բայց այնտեղ հնարավոր են լուծումներ, օրինակ, չգիտեմ, աղբանությունը կազմակերպել հարևան համայնքների նաև օգնությամբ։ Սա օրինակներ է, մենք ուղղակի բերում հարևան համայնքների օգնությամբ։ Օրինակ տարածքային կառավարման նախարարությունը օրինակ դիզվառելիք դրամատրի այլ եղանակներով ասված էլի օրինական, բայց այսինքն համայնքը չդրամատրի նախար օրինակներ եմ սրանք աշխատավարձերը աշխատավարձերի մասով էլ կա քննարկում, վստահեմ մի լուծում կգտնվի, տարբերակներ հիմա չեմ կարող ասել, բայց միանշանակ կարող եմ ասել, որ քննարկումը կա ու մեր ուշադրության կենտրոնում է ու չի կարելի թողնել, որ մի քանի հոգու անպատասխանատու վարքագծի հետևանքով 2-3000 հոգի աշխատավարձ չստանա, մենք ամեն ինչ անելու ենք, որ այդպես չէ։ Իրոպե, մենք առաջին արդեն վարկած կարող է շրջանավի, որ իշխանությունը լծակներ կկիրարի արդեն բոն ընդհանցունների ժամանակ։ Կներեք, այդ վարկածը պարբերաբար շրջանառում են ու այդ վարկածը ոչ մի անգամ այդպես է ոչ մի ընտրություններում չի հաստատվել հազարներ եղուց։ Պարոն Ալեքսանյան, ես ճիշտ հասկացա, որ այդ հայտարարությունը, որ եղավ, որ քաղաքապետ չեն ընտրի եւ գնալու են արտահերթի, դա փոխվում է, պետք է ճպը լինի։ Չէ, կներեք, քաղաքապետ այնուամենայնիվ չեն ընտրի։ Հա, բայց չեն ընտրի տեխնացու, չեն առաջադրի մյուս խմբակցությունների այդ բանակցություններ չեն վարել, չեն վարում, չեն վարի, այսինքն քաղաքապետ ընտրելու process չեն գեներացնի, բայց ուրիշ բան նորից եմ ասում, որ կա իրավական կազուս, որ հնարավոր է առանց համայնքապետի ժպ-ի գնալ ընտրության, թե ոչ, մի շարք իրավաբաններ ասում են, որ հնարավոր չի, մի հատ պետք է հասկանալ ինչքանով է դա այդպես։ Ու եթե այդպես է, ինչ քայլեր պետք է հաջորդեն դրան։ Ես հիմա սա բացարձակ ճշմարտությունների ժանրից չեմ ասում, այլ ասում կան նմանատիպ կարծիքներ մի շարք իրավաբանների կողմից։ Որը օրենսդրական փոփոխությամբ ՋՊ-ը նշանակվի, պարոն Ալեքսանյան։ Եթե պարզվի, որ առանց ՋՊ-ի չի կարելի գնալ ընտրության, օր առաջ պետք է նշանակվի, որ ընտրությունները օր առաջ տեղի ունենան։ Ես ճիշտ հասկացա, որ բոլոր հարցերի հետ կապված դեռ վերջնական որոշումներ չկան։ Ինչի հետ կապված։ Հեսա մի հատ պատասխանեմ։ Որևէ հարցի հետ կապված կոնկրետ հստակություն չկա։ Դե որովհետև առհասարակ մի շարք իրավական ակտեր փաստացի իրար հակասում։ Այս պայդրությամբ ունենք նմանատիպ իրավիճակ, որ թիմ օրենքը հակասում է ընտրական օրենսգիրքին, ընտրական օրենսգիրքը հակասում է Երևանի, Գյումրու, Վանաձորի մասին օրենքին, ու այդպես շարունակ։ Այդպես ընթանում է։ Ներողություն, բան Ալեքսանյան, որ օրենքով է ՋՊ-ն նշանակվելու, որովհետև չկա, այս պահին չկա տենց օրենք, բայց
քանի որ մյուս օրենքով, ընտրական օրենսգրքի օրենքով սահմանվում է, որ ընտրությունները կարող են անցկացվել համայնքապետի կողմից SSS գործողություններն անելու պարագայում, գուցե պետքա օրենքում որոշակի փոփոխություններ կատարել։ Գուցե աշխատավարձի հետ կապված, պարոն Ալեքսանյան, հիմա այսպես ասում ենք, հասը նոյեմբերի 15-ի եկավ եւ աշխատավարձը չեն ստանում եւ այն, բայց որպեսզի ավելի պատկերավոր հասկանանք ինչ խնդիր է, նրանք այնտեղ կան տարիքով այդպես քաղաքացիներ, որ աշխատում են Գյումրի այդ մաքրման հոակում, փողոցները մաքրող, եւ ասենք այդ մարդիկ իրենց այդ 80-90, չգիտեմ, 100,000 դրամ աշխատաբարձի հույսին են, եւ արդեն իրենց համար ճիշտ է այս պայմանը օրենք չի հաստատվել, բայց իրենց համար արդեն լուրջ սոցիալական շատ ճիշտ հարց եք բարձրացնում, եւ մենք միանշանակ քննարկել ենք նաեւ այդ հարցը, թե ինչ լուծումներ են հնարավոր, հիմա մանրամասներ մի տվեք չասել, բայց վստահ եմ մեր գործընկերները կկարողանան մի լուծում գտնել այս հարցին, որտեղ հարցը մեզ եւս շատ է անհանգստացնում, որտեղ ուղղակի չի կարող այդպես լինել, որ մարդիկ իրենց աշխատանքը բարեփոխորեն կատարեն, գնան աշխատանքի։ Ի դեպ շատ շնորհակալություն այդ մարդկանց, որ նույնիսկ աշխատավարձ չստանալով նրանք ամեն դեպքում շարունակում են պատճառաճանաչ գնալ աշխատանքի, շարունակում են անխոչ կատարել իրենց աշխատանքը, ու դա իրականում շատ մեծ սեփական քաղաքի ու սեփական աշխատանքին ու ծառայությանը նվիրումի մասին խոսող կները ԿՊ-ի կմահաճույքը չի եղել Բալասանյան դաշինքի կողմից փախուստը համենք։ Մարդպետը չի կարող կապել։ Ոչ թե ՇՊ-ի, այլ ֆորս մաժորային։ Չի կարող։ Համակարգի դաշինքը։ Չի կարող։ Չի կարող։ Ստացի, որ դուք ձեր ՇՊ-ն եք փշան։ Չի կարող։ Մարդպետը չի կարող համարվել համայնքապետ կամ համայնքապետի ՇՊ-ը։ Չի օրենք, չէ, ժողովուրդ ջան, ֆորս մաժորը հասկանում եմ, բայց մարզպետը չի կարող լինել ուրիշ բան, բացի մարզպետ լինելը։ Պատգամավորը չի կարող լինել ուրիշ բան։ Այսինքն հույս ունեք, որ նոր ընտրություններում ԿՊ-ն այնտեղ կարող է մեծամասնություն դարձնել։ Ինչպես գյումրեցին կորոշի։ Մենք հույս ունենք, որ գյումրեցները եւս մեկ անգամ կգնան ընտրության եւ կարտահայտեն իրենց կամքը։ Մենք կներկայացնենք մեր նախընտրական ծրագիրը, ու մենք միանշանակ հույս ունենք, որ գյումրեցիները այս անգամ ավելի բարձր կգնահատեն մեր քաղաքական թիմի կատարած աշխատանքը եւ նաեւ մեր նախընտրական ծրագիրը։ Մենք ինքներս նաեւ ինքնահայեցմամբ այսպես կնայենք ու կվերլուծենք նաեւ նախորդ թիմ ընտրությունների արդյունքները Գյումրիում, իսկ ինչ վերաբերում է ընդհանուր բուն քաղաքական process-ին ընտրություններին, այսինքն որպես այդպեսին, ապա ինձ օրինակ շատ հետաքրքիր կլինի, թե մեր խորհրդարանական ընդդիմությունը օրինակ վերջապես կհամարձակվի իր անունով մասնակցել որևէ թիմ ընտրության, թե ոչ։ Բան Ալեքսանդր վարչության դիստում նաև ներկուսացական հարցը, եւ մենք կադրերում տեսանք նաև Անդրանիկ Քոչը։ Կատ կտած քոնը Անարեկ ջան, Քոչարյանին տեսանք կադրերում, քննարկվել է իր հարցը եւ իր հարցը ո՞րն է։ Դե քննարկում էր իր հարցը ո՞րն է։ Իր նույնիս պաշտոնական հետ կապված հանձնաժողով։ Ամեն դեպքում ձեր վարչության անդամ չէ ներկա էր Քոչարյանը։ Վարչության դիստում քննարկվել է ներկուսացական բնույթի հարցը։ Ինչ է ներկա։ Հիմա այսքան լրագրողներով բոլորը պարբերաբար մեկ ու անտակ բաց եք տալիս եք, թե կամերայով, թե առանց կամերայով։ Երբևէ եղել է, որ ես փակ նիստից, որը որի սկզբան է փակը, ինչ որ մի մալամասն հայտնել։ Իր հետ կապած հարց քննարկվել է։ Ժողովուրդ ջան, ինչքանով իր հետ կապած, բոլորիս հետ կապած հարցեր են քննարկվել այս դեպքում։ Ինչ ցայնագրություն։ Ոչ մի ցայնագրություն, ոչ մի ացվելա, ոչ թե սպանային խաբոս։ Ինչի ապացույցը։ Սիսակ Գաբրելյանի եւ Հրաչի Հակոբյանին ուղված խոսքերի եւ այլն էլ կան։ Նմանատիպ ցայնագրության մասին ես որևէ տեղեկություն չունեմ, ժողովուրդ ջան, բայց նորից եմ ասում։ Այսինքն տեղյակ չեք հուսակցություն։ Դե ոնց տեղյակ լինեմ ինչ որ բաներից, որոնք որ գոյություն չունեն կամ առնվազն իմ համար տեսանելի չէ։ Որ դիմումների միջոցով դեր կայքան։ Որ դիմում։ Որ պատգամավորների, որոնց մասին նաեւ արդյունահաղորդել հաստատել, որ կան դիմումներ կարգապահական։ Բարբերաբար կներեք, հո մեր մոտ այնքան կարգապահական դիմում, մեր մոտ այնքան կարգապահական դիմումներ կա, ժողովուրդ ջան, այնքան կարգապահական դիմումներ կա, բարբերաբար լինում է։ Վարչության գրեթե ամեն նիստի օրակարգում փորձում ենք ընդգրկել այդ կարգապահական նիստերը, այդ կարգապահական դիմումները չեմ կարող ասել դրա մասին, որտեվ այդ դիմումները բաց չեն։ Ավել լավ է վերադառնա Գյումրին, որտեվ փակ նիստերից ես նիստ տեղեկատվություն չեք ստանալ։ Բանալ երեք վարչության նիստում Փաշինյանը որևէ մեկնաբանություն տվել է կոպի հետ կապված, թե ինչու այդ ամեն դեպքում չէ։ Վարչության նիստում արտաքին քաղաքական հարցեր այս անգամ չեն քննարկվում։ Պարոն Ալեքսանյան, տեսեք, Գյումրի հետ կապված, որ ասում եք Բալասանյանին վրեժ գուցեցին եւ այլն, բայց դուք կարծում եք պատահականություն էր, որ այդ քրգործերը մի անգամ այսպես արագացվեց, հիշեցին, քնած դեպքում։ Բայց գործերը երբ են հարուցվել։ Դուք
որպես ծրագրող գիտեք երբեմն հա երբ քանի տարի է ուսումնասիրվում հա բայց երբանից 2018-ից կարծեմ ուսումնասիրվում այդ Սևբերդի բոլորի հողատարածների ինժեներ եւ հանկարծ դե ինչ որ մի պահի պետքա լիներ որ պահին է լիներ ասելու եք եւ հանկարծ ընտրություններից առաջ լիներ 21 թվականի ասելու եք եւ հանկարծ ընտրություններից անմիջապես հետո լիներ 21 թվականի ասելու եք եւ հանկարծ մեր կոալիցիոն լիներ հաստատ չէին ասի կոալիցիոն հուշագրից հետո լիներ ասելու եք եւ հանկարծ կոալիցիոն հուշագրից 8 ամիս հետո ա եղել ասում եք եւ հանկարծ Երբ է լիներ ասելու էի եւ հանկարծ, բայց պետք է հասկանալ, որ այդ գործընթացները ինչ որ մի պահի պետք է լինեն եւ այդ հանկարծը ինչ որ մի պահի գալիս է։ Ու անկախ նրանից, թե ում մասին է այդ քեր գործը, կլինի իմ մասին, կլինի մեր թիմի անդամների մասին, կլինի այն համայնքներում աշխատակիցների մասին, որտեղ բացարձակ իշխանությունը մենք ենք, թե այդպես չի, թե ընդդիմադիր ուժերն են։ Պարոն Ալեքսանյան, իսկ քննարկվել է որ օրենքում կամ օրենքներում պետք է փոփոխություն արվի, որը նշանակի։ Չէ, բայց այստեղ ակնհայտ է, այդ սպեկտրը շատ մեծ է, պետք է այսպես բազմակողմանի ուսումնասիրություն անել, որպեսզի բոլոր հարցերին սպառիչ պատասխաններ ունենանք իրավական տեսանկյունից առնվազն, ու պետք ասեմ նաև, որ շատ կարևորում ենք այս առումով հանրային դաշտում հասարակական եւ քաղաքական այլ գործիչների ու ուժերի հայտարարությունները, դրանց ուշադիր հետեւում ենք ու նրանց կարծիքները եւս հաշվի են առնում process-ի հետագա զարգացումների համար։ Իսկ բացի այս մի սցենարից, էլ ուրիշին սցենար կա բացի ԺՊ նշանակելուց, այսինքն ուրիշ ինչ ձևով կարող է։ Չէ, փաստացի հիմա մեր մի շարք իրավաբաններ մեզ ասում են չկա ուրիշ սցենար, այլ չի կարող ստորագրումը SSS որոշումների տակ։ Մեզ տենց են ասում։ Ամեն դեպքում գնում ենք օրենսդրական փոփոխություններով։ Այս պահին դեռ հստակ չեմ կարող ասել 100%-ով, բայց ասում եմ ձեզ, որ նման տիպ խնդիր կա ու այդ խնդիրը պետք է հասցեակ։ Բան Ալեքսանյան, իսկ հնարավոր է որ այն քաղաքական մեթոդը կալանքի տակ է, ինչ որ միջնորդություն ունի նրան կալանքից անել վերելնել ստորագրի որ Ով այդ միջնորդությունը անի կնել։ Օրինակ ես իմ կյանքում, ոչ մեկի համար ոչ մի իրավապահի չեմ միջնորդում։ Բայց ինչու՞ նոքի, բան չկա, որ պատգամավորները ստորագրությունները ներկայացնեն երաշխավորագիր, դա անձնական երաշխավորության մասին է, կներեք, չէ, ես Ժողովուրդ ջան, ես պատրաստ եմ անձնապես երաշխավորել այն մարդկանց համար, ում համար ես անձնապես պատրաստ եմ։ Ձեր ասած մարդուն ես նույնիսկ Հանուն Գյումրիի մասին չի արծել, այդտեղ չի գրվում Հանուն Գյումրի ռեստորանացիան, դա գրվում է, որ ես Վահագն Ալեքսանյանս անձնապես երաշխավորում եմ, որ ես չեմ ճանաչում ում մասին է խոսքը, ես չեմ պատրաստվում որպես իմ անունը դնել հարցականի տակ ինձ համար անծանոթ մարդկանց համար։ Գյումրիի համար, Գյումրու պահված չի ներդրվում։ Հետագայում Գյումրի, Գյումրին չի, որ պիտի գնա դատական նիստերի, հետագայում Գյումրին չի, որ իսկ դուք վստահ եք, որ առաջին բանը, որ ինքը ստորագրի իր ազատման դիմումը չի, ես օրինակ այդքան վստահ չէի։ Պարոն Ալեքսանյան, տեսեք, մինչև լուծվի այդ հարցը, այսինքն ԺՊ ամառանի ընդրությունը, այսինքն հարցիկ բա այդ աշխատավարձերի, այդ կոմունալ խնդիրների հետ կապված ինչ։ Դե ասեցի էլի, որ քննարկել ենք հարցը, բոլոր հարցերը, թե աշխատավարձերի հարցը, խնդիրներն արձանագրել ենք առնվազն, հուսով եմ հնարավորինս արագ կլինեն այդ լուծումները, բայց որ ոլորտային նախարարների ու կառավարության ու նաև վարչապետի ուշադրության կենտրոնում են, դա եւս միանշանակ կարող են ասել։ Եվ միջտեղ ցել տեխնացին փաստորեն մնալու է Կարեն Սարոյանը։ Այո, մենք դրա մասին հայտարարել ենք։ Դե չեմ կարող ասել, այսքան իրավական հիմա խառնաշփոթ կա փաստը, չեմ կարող ասել։ Ընդհանրապես չեմ կարող ասել։ Ֆիքսված բան կա, ասում եմ։ Դե չկա։ Ոչ շուտ քան 30 օրը եւ ոչ ուշ քան 40 օրը։ Եթե, չէ, մի վարքյան, ստեղ մի ուրիշ հարց կա։ Հիմա մենք նիստ ենք գումարել, որ այդ ձեր ասած սցենարով դերն ունենք։ Հիմա անդիմադիր գործիչները, քաղաքական ուժերը, հասարակական գործիչները ասում են, այդ նիստը չի գումարվել։ Այսինքն եւս լրացուցիչ ժամանակ պետք է անցնի դրանից հետո, ասում են, դե որտեղ քվորում չի եղել, համարման իսկ չի գումարվել։ Հիմա մի շարք իրավաբաններ ասում են գումարվել է։ Հիմա քառնաշփոթ իրավիճակը։
Ահա, ասում են հրավիրելը հրավիրել եք, բայց դա գումարված չի համարվում։ Որոշ իրավաբաններ ասում են դա գումարված է համարվում, կայացած չի համարվում։ Մի քրտին պատմություն է իրականում, որտեղ ոչ մեկ չգիտի ճշմարտությունը որն է, բայց ակնհայտ է, որ պետք է այդ պրոցեսը այնպես կազմակերպեն, որ հանկարծ մեկ էլ ընտրության կեսից մի քաղաքական ուժ չգնա, դատարան չդիմի ու դատարանը չչեղարկի ընտրությունները։ Այդ հարցի պատասխանը ես եմ ես պահին չեմ։ Այդ դե բնականաբար մտածում ենք հիմա թե կոնկրետ որն է այն հնարավոր սցենարը, որը բոլոր իրավական բացերը փակում է, ու այդ լուծումը կբերենք խորհրդարան ամենայն հավանականությամբ, ու խորհրդարանով կընդունենք փաթեթը, որը հնարավորություն կտա թե կառավարման ճգնաժամը վերացնել Գյումրիում, եւ թե ընտրությունների գնալ հնարավորինս սեղմ ժամկետներում Գյումրիում, որպես քաղաքացիները կարողանան իրենց ընտրական խոսքը եւս մեկ անգամ ասել։ Շնորհակալություն։